Swan Lake գարեջրատուն։ Այստեղ սիրում են գարեջուրը։ Նրա համար նվագում են քաղաքի ամենահետաքրքիր երաժիշտները, աշխատում է լավագույն խոհարարը, կահույքն ու միջավայրն ընտրել են ամենահեղինակավոր դիզայներները։ Swan Lake գարեջրատուն, որտեղ գարեջուրը ապրում է։ Հասցե Տերյան Սայատ նվախաչմերուկ, Կարապի լիճ, Ժամանցի համալիր։ Հեռախոս 096 35 10 00։ Ուստի տարելով են բանանում, այլ ինքը խոսում է, դու իրարժե չէ, ժեստով են, չէ՞։ Իսկ մնջախամ։ Սենց են անում, այդ նշանը։ Ողջույն, լրատվական ռադիոյի եթերում աշխատանքն է սկսում Թարմ ուղեղով հաղորդաշարը, ես Սաթեն Միքայելյանը։ Թարմ ուղեղով զրուցակիցս է այսօր Երևանի Մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայ Դադասյանը, ողջույն պարոն Դադասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ ժամանակ գտնելու այն մեզ տրամադրելու համար։ Շնորհակալ եմ, որ հրավիրեցիք։ Հետաքրքիր արվեստ, արվեստի տեսակ, որտեղ կարծես թե խոսում ես ամեն ինչի մասին առանց բառ ասելու, կարծում են մաքսիմում մարմին օգտագործելով, ա մաքսիմում պլաստիկա օգտագործելով։ Ես մենք մնջախաղի մասին կխոսենք, բայց մի բան ես ձեզ պատմեցի նախքան ձայնագրությունը, հա, հիշեցի, որ իմ առաջին հարցազրույցը հենց ձեզ հետ եմ արել, դա 8 տարի առաջ էր։ Առաջին լուրջ հարցազրույցը նկատում եմ, այսպես նորավարտ, հա, ժամանակ, ու մենք խոսեցինք հենց առաջին մնջախաղի առաջին փառատոնի մասին։ Դրանից հետո ես հիշում եմ, մասնակցել եմ փառատոնին, անչափ տպավորված էի, որովհետև մինչ այդ չէի տեսել ներկայացում մնջախաղի։ Ու երկու խնդրի մասին խոսեցինք։ Այն, որ մնջախաղի թատրոնը ձևավորի, մնջախաղի փառատոնը ձևավորի քաղաքային մշակույթ, լինի այլընտրանք լավ ժամանցի ու նաև այսպես բերի թատրոնը մնջախաղը, հա, դեպի մարդը, դեպի քաղաքացին, ու երկրորդ խնդիրը, որին այսպես այդ ժամանակ անդրադարձակ, դա սեփական շենքի առկայությունն էր թատրոնի։ Հիմա հերթականությամբ երկուսին անդրադառնանք։ Փառատոնը ինչ է փոխվել այս 8 տարվա ընթացքում, ինչպիսին է հիմա փառատոնը, բոլոր այն մտքերը, որ կային փառատոնի հետ կապված, իրականացան թե ոչ։ Բայց նախքան դա ես պետք է ասեմ, որ շատ հաճելի միջավայրում ենք մենք հիմա, եւ առհասարակ ռադիոն ինձ համար շատ կարեւոր մի ժանր է, տեսակ է, որովհետեւ իմ մանկությունը անցել է ռադիոտանը, ես փոքր հասակից մասնակցել եմ ռադիոյի մանկական հաղորդումներին, այնուհետեւ վարել եմ այդ հաղորդումները եւ ավարտելուց հետո շուրջ 10 տարի աշխատել եմ իբրև ռեժիսոր ռադիոյում, մանկական հաղորդումների խմբագրությունում, եւ զուգահեռաբար զբաղվում էի մնջախաղի արվեստով։ Բայց դրանք երկու հակադիր բաներ, երկու հակաթեքի հակադիր, սարսափելի, եւ իմ մասին այդ ժամանակ ասում էին, թե երբ որ երևում ես, չես խոսում, երբ որ խոսում ես, չես երևում։ Այդ տեսակ պարադոքսի մի հետաքրքիր, այսպես ասենք, պարադոքսալ մի վիճակ էր ստեղծվել, բայց այնուհանդերձ պիտի ասեմ, որ այդ երկուսն էլ ինձ համար շատ սիրելի են, եւ հաճախ վերջին շրջանում պետք է ասեմ, որ նույնիսկ ռադիոբեմադրության մասնակցեցի, հրավիրեցին եւ ձայնագրեցի, այսինքն հաճիքով եմ նաեւ ձայնի հետ աշխատում։ Պետք է ասեմ, որ դրանք իրար շատ կապակցված են, մարմինը եւ ձայնը, եւ իհարկե մնջախաղի պլաստիկա տիրապետող արտիստը գաղտնիքներ է իմանում նաև ձայնի մասին եւ հակառակը, այնպես որ ես կարծում եմ, որ բոլորովին այնպես չի, որ եթե դու մարմնով ես աշխատում, ուրեմն ձայնին պիտի չտիրապետես կամ չկարողանաս տիրապետել, եւ հակառակը, եթե դու ձայնին տիրապետում ես, պարտավոր ես նաև մարմնին տիրապետել։ Մանավանդ այսօրվա իրականության մեջ դերասանը պիտի լինի ունիվերսալ։ Այսօր պահանջները շատ բարձր են, եւ պիտի դերասանը կարողանա եւ մարմնով, եւ ձայնով, եւ իր բոլոր հմտություններն ու կարողությունները օգտագործելով ստեղծի կերպար։ Այսօրվա թատրոնը, ժամանակակից թատրոնը այդ պահանջը ներկայացնում է։ Հիմա ինչ վերաբերում է մնջախաղի փառատոնին, որ անցկացվում է 2 տարին 1 ծաղկաձորում, արդեն մենք 5-րդ փառատոնը պիտի անցկացնենք հաջորդ տարի 2016-ին, թվով 5-րդ, եւ հոբելյանական փաստորեն, եւ ուրախությամբ պիտի նշեմ, որ հենց հանրապետության վարչապետի Հովիկ Աբրահամյանի առաջարկով փառատոնը մյուս տարվանից արդեն կլինի ամենամյա,
Եվ մենք հնարավորություն կունենանք նաև ոչ միայն Ծաղկաձորում, նաև շրջակա մարզերում, մեծ քաղաքներում, բնակավայրերում ներկայացումներ կազմակերպել միջազգային կարգի վարպետների ներկայությամբ, ովքեր գալիս են մասնակցելու Ծաղկաձորյան փառատոնին. Սա շատ ուրախալի լուր է, որովհետև համընկնում է փաստորեն այդ հոբելյանական 5-րդ տարվա 5-րդ փառատոնի հետ, և բնականաբար նոր լիցք կհաղորդի, մանավանդ որ դրան շատ սպասում են մեր մարզի բնակիչները հատկապես։ Հաջորդ տարի ենթադրաբար առաջին այսպես արտագնա մեր քաղաքը կլինի Դիլիջանը, Ծաղկաձորից բացի, հետո արդեն աշճանաբար մենք կնլայնենք նաև մյուս քաղաքները։ Այս դարձել զբոսաշրջային քաղաքները, հա, երևի կշեշտադրվեն, որտեղ ամռանն է իրականացվում։ Ես անկեղծ ասած այդքան չեմ դիտարկում զբոսաշրջային քաղաքները, իհարկե իբրև գաղափար սկզբում այդպես ծագեց այդ գաղափարը, որովհետև մարդիկ այսպես ակտիվ հանգստի հնարավորություն պիտի ունենան, հա, և հետաքրքիր պիտի լի անցկացվի այդ հանգիստը, եթե իրենք ամռանը գտնվում են մայրաքաղաքից դուրս, հա, մեծ մասը, ապա հնարավորություն ունենում ենտեղ նաև դիտել այդ ներկայացումները, բայց նախ և առաջ ինձ համար շատ կարևոր են մարզի բնակիչները, և այդ իմաստով բոլորովին չենք կենտրոնանալու զբոսաշրջային քաղաքների վրա, մենք փորձելու ենք նաև այնպիսի քաղաքներում լինել, որտեղ որ հանդիսատես կա, որ սպասում է այդպիսի բեմադրությունների և մեր բնակիչների համար, մեր մարզի բնակիչների համար։ Կարծում եմ դա շատ կարևոր է, մանավանդ որ դա բացօթյա է, մանավանդ որ անվճար են ներկայացումները և այսպես գեղեցիկ երեկոները լցնելու գեղեցիկ հնարավորություն են, հա։ Չէ, իսկապես ով եղել է փառատոնի շրջանակում այդ օրերին Ծաղկաձորում նախորդ տարիներին, դա լրիվ ուրիշ Ծաղկաձոր է, լրիվ ուրիշ քաղաք է։ Պետք է ասեմ, որ անցյալ տարի, երբ որ անում ենք Ծաղկաձորում, ինձ քաղաքապետը ասաց Ծաղկաձորի, որ այդ օրերին ուղղակիորեն տեղ չկար հյուրանոցներում, բոլոր հյուրանոցները զբաղված էին հենց այդ օրերի համար, այսինքն պատվիրված էին այդ օրերի համար, նույնիսկ կային դեպքեր, ես իմացա, որ նաև դրսից Ռուսաստանից էին եկել, իմանալով այդ օրերին փառատոնի մասին, հենց հատկապես այդ օրերին էին եկել, որպեսզի նաև մասնակցեն փառատոնին։ Այսինքն դա նաև խթանում է զբոսաշրջությունը անշուշտ։ Ի վերջո կարծես թե արմատներն են, հա, մնջախաղի տանում են, այսպես ասեմ, փողոց, ոնց որ հենց այդտեղից էլ սկսել է։ Այո, անխոս դա այսպես դեմոկրատական ժանր է եղել միշտ, իհարկե եղել է պատմության մեջ, որ ինքը պետական ժանր է եղել, ինչպես Հռոմում, հա, բայց այդուհանդերձ նոր ժամանակներում ինքը այսպես համարվում է էլիտար արվեստ, բայց ոչ թե էլիտայի համար, այլ ինքն է էլիտար իր տեսքով, իր արտահայտչա լեզվով, գուցե, բայց ինքը լայն մասաների համար է։ Եվ ես վստահ եմ, որ մեր, այսպես ասած, հանդիսատեսի համար մեր մնջախաղի արվեստը, ժանրը լինելով պատմականորեն ազգային տեսակը մեր թատերական արվեստի, շատ ընկալելի ու հարազատ է և ըմբռնելի և այսպես սպասված է։ Դրա համար մենք հիմա ուսումնասիրություններ ենք տանում շատ լուրջ թատրոնում ազգային թատերական տեսակի, մնջախաղի, ինչպիսի տեսք է ունեցել, ինչպես կարող ենք մենք դա զարգացնել նոր արտահայտչա լեզվով, նոր արտահայտչա միջոցներով, և այդ կապակցությամբ մի քանի ներկայացումներ մենք ունենք այդ թեմայով, և մանրանկարչական դրանք ներկայացումներ են, Շերանիկը, Գիրք Ծաղկանց ներկայացում, Արդաղյոնը, դրանք հենց պարունակում են այդ ազգային թատերական տեսակի էլեմենտները։ Բայց այն ամենից, որքան էլ որ մասայի համար է, այդ ձեր ասած էլիտար մասնիկը, հենց այն բանում է արտահայտվում, որ ինքը շատ հասանելի էլ չի, չէ, կարծում տիրապետելու տեսանկյունից, այո, եւ տիրապետելու եւ նաեւ հանդիսատեսի տեսանկյունից եմ ասում, այսինքն այդ խոսքի բացակայությունը ամեն դեպքում ոչ այդքան հասանելի է դարձում զուտ իմաստի ընկալման առումով։ Ցավոք սրտի, հանդիսատեսը փորձում է ամեն ինչը հասկանալ ուղեղով, բայց բանն այն է, որ մեր կյանքում մարդը այդպես չի դասավորված, մարդը, ես այդ օրինակը հաճախ եմ վերում, այ երբ որ դու ինչ-որ բանից փշաքաղվում ես, ինչ-որ մի երևույթից,
դու հասկանում ես, որ պետք է փշաքաղվել եւ հատուկ քեզ այսպես կարգադրում ես, որ փշաքաղվես, թե ուղղակի մարմինդ է տալիս այդ ռեակցիան, այսինքն քո ներսում կան բազմաթիվ ընկալելու եւ ըմբռնելու համար բազմաթիվ միջոցներ, որոնց մասին մենք պատկերացում չունենք, բայց որոնք գործում են։ Եվ հաճախ ներկայացումից դուրս են գալիս, ասում են շատ հավանեցինք, շատ ազդեց, շատ, բայց չհասկացանք։ Այսինքն կարևորը ընկալելն է, ոչ թե հասկանալը, կհասկանան նաև, բնականաբար, իհարկե, դա կոնցենտրատ է և դա պետք է աշճանաբար նաև ընթացքում, ինքը այդ տպավորության ազդեցության տակ, ինքը կձևավորի նաև գաղափարը, բնականաբար, բայց մեր հանդիսատեսը ցավոք հատկապես վերջին այս անկախության շրջանի հանդիսատեսը սովոր է շատ հեշտ մարսվող տեքստերի, որ ամիջապես հասկանալ է, ամիջապես կերավ, ծամեց, կուտվեց, բայց ոչինչ չթողեց, այո, ցավոք այդպես չի, թատրոնը շատ ավելի լուրջ արվեստ է, քան իր մասին կարող են պատկերացնել մեր հանդիսատեսները, ուրեմն պետք է ընկալել և ըմբռնել երևույթը և ոչ թե ուղղակի հասկանալ։ Ու ոչ միայն ականջով։ Այո, ականջով հասկանալ ու վերջ։ Այդ տեսակ խոսքի բացակայությունը մնջախաղում, կարծես թե այսպես վերազգային բան է, հա, դարձ մազգային չկա այդտեղ, խոսք չկա, որպեսի հասկանալի չլինի որևէ լեզուն։ Բայց այդուհամենայնիվ, նույն փառատոնի օրինակով, հա, ասեմ, երբ տեսնենք տարբեր երկրներից եկած խմբերը, միևնույնն է, ինչ որ այսպես ընդհանուր գծեր կան երկրների միջև, չգիտեմ, իտալականն է տարբերվում, հայկականը, չեմ կարող ասել, այ հիմա իսկապես չեմ կարող բացատրել, բայց մեզ միավորում է ժանրը, այս ժանրը։ Հա, բայց այ օրինակ հայկական յուրահատկությունը ո՞րն է։ Ես միշտ առանց ներկայացնելու էլ եթե նայեմ, հա, կիմանամ, որ այ սա հայ դերասան էր։ Չեմ կարող բացատրել, ինչու ենթադրում դուք ունեք պատասխանը։ Բանն այն է, որ մենք արդեն վերջին 20 տարիների ընթացքում, գուցե մի քիչ ավելի շատ, մենք մի դպրոցով ենք առաջնորդվում, որը այսպես, որի արդյունքն եք դուք տեսնում, հա, այդ դերասանները փաստորեն հիմնականում ուսում ստացել են թատրոնում կամ կուրսում, թատերական ինստիտուտի մեր մնջախաղի կուրսում կամ մեր ստուդիայում թատրոնինքից, և բնականաբար այն ուղղությունները կամ այն մեթոդները, որոնք մենք կիրառում ենք, դրանք օգտագործվում են իրենց կողմից և անշուշտ դա իր ազդեցությունը թողնում է։ Բայց ինչ վերաբերում է ազգային տեսակին, զուտ ազգային տեսակին, ապա ես դա ոչ թե մատուցման մանյերայի մասին կարող եմ ասել, այլ ավելի շատ այն արդյունքի, որը որ մենք ունենում ենք այդ ուղղությամբ աշխատելու արդյունքում ձևավորվում է այդ արդյունքը, դա լավագույն օրինակը կարող եմ բերել Այբուբենը, ենթադրենք մարմիններով արված, որ մենք արեցինք տարիներ առաջ, 3 մարմիններով ստեղծած Այբուբենը, որը գալիս է հենց այդ մտածողությունից, ազգային թատերական տեսակի, մնջախաղի, մեր մանրանկարիչների լուսանցքներում արված միմերի պատկերներից է գալիս այդ գաղափարը, և մարմնագիրը, որը որ շատ հաճախ մենք հանդիպում ենք կրկին մանրանկարներում, այսինքն այդ ուսումնասիրությունների արդյունքն է, և դա, և օրինակ տեսեք, Շերանիկ ներկայացումը մենք Սիբիու փառատոնում ներկայացրեցինք, այդ հաջորդ օրը պրեսկոնֆերանսի ժամանակ հարցնում էին, արդյոք սա հենց հայկական ազգային թատերական տեսակն է մնջախաղի, որովհետև խիստ տարբերվում է, այսինքն և խորեոգրաֆիայով, և մատուցման եղանակներով, ես ասացի, այո, իհարկե դա մեր ազգային տեսակն է, և մենք շարունակելու ենք դա մատուցել, որպեսզի մեր տեսակը առանձնանա մյուսներից, այսպես ասեմ։ Ես ձեր հարցազրույցներից մեկից եմ այս խոսքը հիշում, որ ասում եք, այդ միշտ եք ասում, որ թատրոնը դա ժամանակային արվեստ է, հա, այ օրինակ այսօրվա ժամանակը ինչ է թատրոնից պահանջում, ինչ է ուզում հանդիսատեսը տեսնել բեմին։ Երբ որ մենք ասում ենք թատրոնը ժամանակային արվեստ է, մենք նկատի ունենք այն գլոբալ պրոցեսները, որոնք որ տեղի ունենում ամբողջ աշխարհում, և դրա արդյունքում ձևավորված այն էսթետիկական մոտեցումները, որոնք որ պիտի կիրառվեն և որոնք պիտի ներկայացվեն, տեմպը, տեսեք ինչպիսի տեմպ ունի այսօր մարդկությունը, առհասարակ աշխարը, դա անհամեմատելի է 20 տարի առաջվա կամ 30 տարի առաջվա մարդկության տեմպի հետ, բնականաբար դա նոր ժամանակներ են և նոր պահանջներ են ներկայացնում այդ տեմպին համապատասխան։
Եվ ընդհանրապես էսթետիկական պատկերացումները, երևի լսել եք 60-ականների մասին, հա, շատ խոսվում էր 60-ականների կինոն, 60-ականների թատրոնը, 60-ականների գեղանկարչությունը, առհասարակ 60-ականներ, մոդան 60-ականների, հա, ինչ մեծ, դա ամբողջ աշխարհում էր այդ պրոցեսը, և Խորհրդային Միությունում, և Հանրապետությունում, և Իտալիայում, և Անգլիայում, և Միացյալ Նահանգներում, այսինքն դա գլոբալ պրոցեսներ, որոնք որ տեղի են ունենում։ Խորհրդային Միությունում կարելի է պատկերացնել, թե ինչու, ինչ որ շատ լուրջ, այսպես բրունցքը մի թեթև հա բացվել էր, ինչ որ մի քիչ ազատություն։ Հավանաբար, հավանաբար, բայց միևնույն է, այդուհանդերձ մենք պետք է հասկանալ, որ դա համընդհանուր մի պրոցեսի մի արտահայտություն էր, որովհետև տեսեք, մենք էլ 25 տարի առաջ մեր բրունցքը ազատագրվեց, մենք հիմա անկախացել ենք, բայց այդ իմաստով խայտառակ վիճակում է դաշտը մշակութային, չէ, այսինքն այնպեսի այնքան բաց է այդ դաշտը, որ ով ինչ ուզում, երբ ուզում, ինչպես ուզում անում է, և արդյունքում այդ հստակ քաղաքականությունը չկա, որ ինչը պիտի պրոպագանդվի, ըստ էության ինչ է մեզ անհրաժեշտ, հա, այդ իմաստով էլ խորհրդային շրջանում կար այդ կարևոր, ենթադրենք, ուրեմն քաղաքականությունը, որ մշակված էր, որ օրինակ եթերում տեղ չուներ ռաբիզը, երաժշտությունը նկատի ունեմ, որտեղ ռաբիզը դա երաժշտություն չի, դա մտածողություն է, և ինքը տարբեր տեղերում կարող է դրսևորվել, էլի, և դրա արդյունքում շատ ու շատ նոր բաներ են իհայտ գալիս, այսինքն խրախուսվում են այլ կարգի մշակույթ, որով պիտի լինի, և որով հետո մենք հպարտանում ենք փաստորեն։ Հիմա, երբ որ դաշտը ազատականացված է, այս վերջերս շատ խոսում են, բա մտավորականները ինչու չեն ձայն հանում, բա ես կարծում եմ, որ անիմաստ խոսակցություն է, մտավորականությանից նման բաներ պետք չի պահանջել։ Այդ այն ժամանակներում էր, երբ որ մտավորականների խոսքը ալտերնատիվ էր համարվում, ի հակադրություն այսպես իշխանական, կոմունիստական իդեոլոգիայի, բայց այսօր ազատ է դաշտը, ով ինչ ուզում ասում է, այդտեղ մտավորականի խոսքին չի էլ սպասում այդ ժողովուրդը, և ականջալուր էլ չի, ավելին ասեմ, այսօր լավն ու վատը խառնվել են իրար, թացն ու չորը, անհասկանալի է, սարսափելի այսպիսի գնահատականներ կարելի է տալ, բայց այդուհանդերձ պետք է համոզմունքները պահպանել և շարունակել այդ ուղղությամբ աշխատել։ Չէ, գիտեք, մի տեսակ ոնց որ արհեստական բացակայություն է մտավորականների ստեղծվել, այսինքն կան էլի մարդիկ, չէ, մի ասեք, որ ականջալուր չեն լինի, իսկապես հիմա էլ է պետք այլ ընտրանք, այլ ընտրանք է պետք ձեր ասած այդ ռաբիզին, այլ ընտրանք է պետք այդ մտածողությանը, որը ծնում է այդ ռաբիզին։ Գիտեք ինչ, բանն այն է, եթե ես աշխատում եմ իմ ոլորտում, անում եմ ազնվորեն այն, ինչ որ պիտի անեմ, ու անում եմ դա, արդեն իսկ դա ի հակադրություն է այդ ռաբիզի, այսպես ասեմ, բայց պահանջել ինչ-որ բաներ լրացուցիչ ասել, կամ լրացուցիչ ինչ-որ ֆունկցիաներ վերցնել, մտավորականությունը այսօր փոխվել է, այլ է, ինչպես թատրոնն է ժամանակային, մտավորականությունն էլ է ժամանակային, ինքը այսօրվա ժամանակը չի պահանջում մտավորական, այդ խոսքի այդ իմաստով։ Երբ որ մենք պետականություն չունենք, իհարկե մեր լիդերներն էին մտավորականները, բայց այսօր պետականություն ունենք, մեր լիդերները մեր քաղաքական գործիչներն են, մեծ հաշվով մտավորականը իրենք են այսօր, մենք արվեստի ոլորտի գործիչներ ենք, մենք փորձում ենք ինչ-որ բան անել մեր մշակութի ոլորտում, բայց այդուհանդերձ իհարկե մենք կարող ենք ինչ-որ գաղափարներ ունենալ, իդեաներ ունենալ, բայց մեծ հաշվով խոշոր պահանջներ պետք չի ներկայացնել մտավորականությանը։ Չէ, առանց խոշոր պահանջ ներկայացնելու, հա, բայց տեսեք, այ երբ որ ասում եք չունենք պետականություն, այդ ժամանակ շատ ավելի գաղափար կար, հիմա մենք չունենք գաղափար, այսինքն այդ պետականություն ձեռք բերելը մի բան էր, հետո դա պահել ու ճիշտ օգտագործել այդ նույն ազատությունն էլ, թեկուզ լրիվ բոլորովին այլ բան, ու չեմ կարծում, որ այստեղ մտավորականը տեղ չունի, գործ չունի անել։ Մտավորականը իր ոլորտում իհարկե շատ ունի գործ, և պետք է իր ոլորտում անի առավելագույն, և իրեն պիտի օգնել, օժանդակել, այսինքն այստեղ պետությունը ունի լուրջ ֆունկցիա մշակել այնպիսի մեխանիզմներ քաղաքականության, մշակութային, որպեսզի դա տեղի ունենա, դա գործի, որտեվ շատերը ուղղակի օրը ունենալով այդ հնարավորությունները, այսինքն այդ գաղափարները, իրենք հնարավորությունը չունեն դա իրականացնելու, դա պրոպագանդելու։ Տեսեք, տարական բան ասեմ, նայեք քաղաքում գովազդային վահանակների վրա
ենթադրենք որևէ ներկայացման կամ ֆիլմի գովազդի, դուք կտեսնեք, որ դրանք այսպես կոմերցիոն բնույթի ներկայացումների գովազդներ են, հա, այսինքն ինչու, որտեղ ֆինանսական միջոցները այդ դեպքում բավարարում է, իսկ այն դեպքում չի բավարարում, հասկանում եք, եթե ճիշտ մեխանիզմներ գործեն, պրոպագանդվեն այդ վահանակները, բոլորը պրոպագանդեն, ենթադրենք, չգիտեմ, Մալյան թատրոնի հրաշալի ներկայացումները, այնտեղ շատ ավելի շատ մարդ կգնա, հա, ներկայացում նայելու, բնականաբար, և դա հենց գալիս է այդ քաղաքականությունը մշակելուց, այսինքն դա գալիս է նրանից, որ պիտի խրախուսվի, այդ հնարություն տալ այդ մարդկանց անելու իրենց գործը, միևնույն է անում են, բայց դա տեղ չի ասնում, չի ասնում հանդիսատեսին այն չափ, որ չափ, որ ցանկալի է։ Երբ ասում ենք քաղաքականություն պետք է մշակվի, մենք բացարձակապես հասկանում ենք միայն պետական մակարդակով։ Քաղաքականություն մշակում է առհասարակ պետություն, այո, իհարկե, իհարկե պետական մակարդակով, որտեղ հասարակական նախաձեռնություններ լինում են, բազմաթիվ են լինում, օրինակ փառատոնն էլ է հասարակական նախաձեռնություն, այս պարագայում պետությունը իհարկե շատ ուրախ եմ դրա համար եւ շնորհակալ, ուրեմն այսպես ասենք ֆինանսավորեց, փորձեց տեր կանգնել, հա, այդ գաղափարին, բայց կան շատ նախաձեռնություններ, որոնք ուղղակի ծնվում են եւ որոնք այսպես հասարակական են եւ որոնք նույնպես գործում են, և դրանք էլ պիտի լինեն, բայց քաղաքականությունը անպայման պիտի մշակի պետությունը, անշուշտ։ Ես մտածում, որ այդ պահանջարկը ներքևից պետք է գա, այսինքն մենք միշտ այսպես ասում ենք, հա, այ պետությունը պետք է անի, հիմա պետք է անի, բայց չի անում, այսինքն եթե ոլորտային պահանջարկ ներքևից չպետք է սպասել, որովհետև ինչ իմանա, ասենք, այն մարդը, որ Բանգլադեշի շուկայում գիշերները աշխատում է, որ ինքը պետք է ինչ-որ մի պահանջ ներկայացնի մշակութային, այդ մարդը ինչ իմ հոգնած գալիս է տուն, ու ինչ-որ բան պետք է նայի, չէ, հեռուստացույցով, կամ պետք է ինչ-որ մի տեղ գնա ներկայացում նայի, իրեն պիտի մատուցվի դա, խորհրդային շրջանում ոչ մեկ չէր պահանջում, ենթադրենք Ֆրունզե Դովլացյանից ու Խորեն Աբրամյանից, որ նկարահանեն Սարոյան եղբայրներ ֆիլմը, ենթադրենք, բայց դա այդ պահանջը զգացին, դա օդի մեջ կախված պահանջ էր, դա այդ բեմադրիչների պահանջն էր, իրենք դա իրականացրեցին, այսինքն մենք պիտի ասենք, թե ինչ պիտի նայեն մեր հանդիսատեսը, ինչ պիտի նայի մեր հանդիսատեսը, մենք պիտի թելադրենք, և ոչ թե հանդիսատեսը, կամ նույնիսկ ոչ բացարձակապես, եթե ես այդ կարծիքին եմ, միանշանակ, միայն, և մասնագետներն ու պրոֆեսիոնալները պիտի որոշեն, այլապես եկեք վերցնենք դանակները, մտնենք վիրահատարանները, վիրաբույժների մի կողմ տանք ու սկսենք վիրահատություն անել, ասել, դե մենք էլ ենք դրանից հասկանում, էլի լավ չես անում այդ վիրահատությունը, սա պրոֆեսիոնալ ոլորտ է, և պրոֆեսիոնալ ոլորտում պետք է պրոֆեսիոնալները գործեն, և իրենք պիտի որոշեն, ինչպես պիտի լինի, այն շատ միամիտ և մանկամիտ արտահայտություն, որ ես շատ հաճախ լսում եմ, որ ժողովուրդը դա է ուզում, դա ուղղակիորեն արդեն ծիծաղելի, էլի, ժողովուրդը մեծ հաշվով պարտավոր չի ինչ-որ բան ուզի, ժողովուրդը ընդունում է այն, ինչ իրեն տրվում է, ընտրում է առաջարկից, այսինքն ինչ լինի առաջարկը, համաձայնեցի միանշանակ, մենք սովորաբար սիրում ենք, չէ, ասել, այսպես մենք կարող ազգ ենք, մենք ստեղծագործ ազգ ենք, մենք կարիք, բայց իսկապես այդպես է, բայց այ օրինակ, այսօրվա օրինակով դա չենք, այ կարող ենք, եթե երբ որ դրսում հաջող լինում ես, հասկանում ես, որ ֆանտաստիկ, մենք ժողովուրդ ենք, ֆանտաստիկ, այսքան անելուց հետո հրել չենք բավարարվում, էլ ուզում ենք ավելի շատ անել, իսկապես այդպես է։ Հյուրերիցս մեկ այս տաղավարում շատ լավ ասեց, բացատրեց դա, ասում է, մենք Թիֆլիսու Բաքու ենք նույնիսկ կառուցել, հա, բայց մենք ծուլանում ենք մեր սեփական երկիրը կառուցելու, այ որտեղ այդ ֆենոմենը, այ այդ խնդիրը մենք իսկապես ունենք, և սա իհարկե լուրջ խնդիրը քննարկելու, մտածելու, մանավանդ մենք շատ երիտասարդ պետություն ենք, պետք է շատ այսպես համազգային կոնսոլիդացիա այս խնդրի վերաբերյալ, մենք պիտի երկիր պետություն կառուցենք, քաղաք կառուցենք, մայրաքաղաք ունենանք,
Պարադոքսալ է, բայց խորհրդային շրջանի Երևանը ավելի մայրաքաղաք էր, քան անկախության շրջանի Երևանը։ Ինչի՞, որովհետև քաղաքային մշակույթ կար։ Իսկ այսօր ցավոք սրտի նահանջել է քաղաքային մշակույթը։ Ու ես, որ շարունակ խոսում եմ, հիմա ասենց աշյանաբար մոտենում եմ մեր հիմնական խնդրին, շարունակ խոսում եմ, որ շենքը մեզ հարկավոր է, մնջախաղի շենքը, որպեսզի այդ քաղաքային էլեմենտը, քաղաքային մշակույթի էլեմենտը կարողանանք այսպես ներկայացնել, մեր քաղաքն էլ ունենա իր կենթանի քանդակները հյուսիսային պողոտայում, այնպես ինչպես մենք շատ տեղերում տեսնում ենք, շատ քաղաքներում, դա բացում է դեմքը քաղաքի, ժպիտ է առաջացնում, ուրախ տեսք է տալիս զբոսաշրջիկի համար, նույն քաղաքացիների համար, այսինքն սա քաղաքային մշակույթի էլեմենտներից մեկն է։ Եվ դա, այո, շենքի խնդիրը, թերևս արդեն ինչ-որ մի ֆինալի ենթադրում եմ, որ հասել ենք, և պիտի, որ շատ շուտով ինչ-որ հուսադրող լուրեր լսենք, ես անհամբեր եմ իհարկե այդ հարցում, որ շատ շուտով պիտի կարողանանք ուղղակիորեն մի մեծ մամլո ասուլիս անել և ազդարարել վերջապես 40-ամյա թատրոնի այս խնդիրը, որից 18 տարիները միայն իմուսին է դրված, շարունակ այդ խնդիրը բարձրացնել և փորձել լուծումներ գտնել։ Հույս ունեմ, որ այս անգամ արդեն վերջնականապես կլուծվի։ Չէ, իսկապես չեմ վախենա այդ բառը ասեմ, պարոն Դադասյան, ամոթ է, որովհետև մենք այսպես համազգային թատրոնի շենքի համար, հա, ինչքան պայքարեց Սոս Սարգսյանը, հիմա մնջախաղի թատրոնի շենք, այսինքն մի քաղաքում, որտեղ ամեն երկրորդ քայլին մի կիսակառույց շենք է, նոր կառուցվող շենք է, հա, ու չունենալ խնդիր ունենալ թատրոնի շենքի, չէ, իսկապես ամոթ է բոլորից։ Գիտեք, խնդիրը ասեմ ձեզ հետևյալը, թատրոնը դա շենքը չի, թատրոնը դա օրգանիզմն է, իհարկե, անխոս։ Եվ մենք մեր գոյությամբ ապացուցել ենք դա, հա, որ դա կոլեկտիվն է, դա մարդիկ են խելար, ովքեր զբաղվում են այդ արվեստով և սիրում են դա և նպատակ են դրել, ինչ-որ գեղեցիկ բան ստեղծելու։ Բայց բանն այն է, որ մենք խնդիր ունենք մնջախաղի թատրոնի ուսումնասիրության կենտրոն ունենալու, բացի մեր համար շենք ունենալը, նաև դա բազա լինի, որտեղ մենք հնարություն ունենանք ուսումնասիրություններ անել, երիտասարդները գան ուսումնասիրություններ անել, որտեղ մենք խնդիր ենք դրել ազգային թատերական մնջախաղի տեսակի ձևավորման, այնպես ինչպես մենք հիմա կարող ենք ասել, որ տարբերվում է մեր մանրանկարչությունը մյուսներից, մեր երաժշտությունը, մեր շարականները, եթե մենք միջնադարում այդ ամեն ինչ ունեցել ենք, դրա թատրոնն էլ ենք ունեցել, ուղղակի դա չի պահպանվել, չի գրանցվել, ոչ մի կերպ, բայց մենք տեսնում ենք լուսանցքներում, մանրանկարներում, մեր Մագաղաթյա Մատյաններում հանդիպում ենք, և մատենագրության մեջ ենք հանդիպում, նաև հիշատակություններ կան այդ մասին։ Այդուհանդերձ մենք այդ տեսակը մերը, մեր տեսակը վերականգնելու խնդիրը ունենք նորովի ներկայացնելու, և դրա համար պետք է բազա ունենալ, խնդիրը հենց դա է, որպեսի մենք, քանի որ հենց դա է պատճառը, որ մենք շատ տնդում ենք այդ շենքի համար, որ վերջապես ունենանք, և կարողանանք մենք հանգիստ խղճով անել մեր գործը, որտեղ գիտեք շատ բարդ է այս խնդիրը ունենալով դեռ հլը զբաղվել ստեղծագործական խնդիրներով, նոր բեմադրություններ, բան և այլ։ Չէ, մտավորականը պետք է տեխնիկական խնդիրներից զերծվել, մասնակցել փառատոների, միայն այս տարվա ընթացքում Գարնանը մենք 3 փառատոնի մասնակցեցինք, որից 2-ում ոսկե մեդալ շահեցինք, առաջին մրցանակ ունեցանք, միտեղ մեդալի տեսքով, միտեղ առաջին մրցանակ, այսինքն մենք փորձում ենք ամեն ինչ անել, բայց այդուհանդերձ դեռ այդ դժվարությունը կա, մի կողմից ես ուրախ եմ դրա համար, որտեղ լավ բանը միշտ դժվարությամբ է ստեղծվում, այնց հեշտ ստեղծածը մի քիչ կասկածելի է, էլի, այդուհանդերձ հույս ունեմ, որ արդեն հասել է այդ ժամանակը, որ պիտի լուծվի այդ խնդիրը։ Ճիշտ ասած, այսպես երբ ասում ենք մնջախաղ, դա շատ չենք ասոցացնում հայկականի հետ, բայց երբ կարծես մնջախաղի պատմությունը, այնքան շատ ենգիբարվից բացի եմ ասում, այնքան շատ հայ ազգանուններ կան, որ իսկապես ինձ էլ զարմանալի էր, ճիշտ ասած։ Մնջախաղի արվեստում, այո, վերջին 20 տարիների ընթացքում մենք Լենինգրադում ունեինք հրաշալի, Պետերբուրգում ես ծանոթ եի իր հետ, Ֆելիքս Աղաջանյան, էլի ունենք շատ հրաշալի միմեր, ովքեր որ կրկեսում, հա, այսինքն որ նաև մնջախաղի ժանրում է աշխատել, Կաշտելյան, եւ այլն, մենք շատ ունենք այդպիսի անուններ, ովքեր որ զբաղվել են մնջախաղի արվեստով, բայց
Այդուհանդերձ իմ համար շատ ավելի կարևոր է վերադառնալ 13-րդ դար, փորձել տեսնել, թե ինչ էր տեղի ունենում Անի մայրաքաղաքում, կամ ասենք, երբ որ կառուցվում էր Ախթամարի տաճարը, ինչ էր տեղի ունենում Բակերում, այդտեղ Արքունիքի, վստահ եմ, որ թատերականացված գեղեցիկ մի բան տեղի էր ունենում, մենք հիմա դրա մասին ենք մտածում և փորձում ենք վերականգնել այդ տեսակները, հա, մեր, և այստեղ առանձին մի թեմա է Կիլիկյան իհարկե անխոս, Կիլիկյան իր արդեն ձևավորված պետական ատրիբուտիկայով և տեսակներով և խիստ եվրոպական դիմագծով։ Այ հաղորդման սկզբից ասացինք, որ մնջախաղը շատ ավելի այսպես փողոցայինից, հա, սկսեց, որ ու ժողովրդին մոտիկ էր դեմոկրատը, ինչպես դուք ասացիք, խոսք չկար, որովհետև այսպես ես նույնիսկ այսպես կարդում էի, հա, մնջախաղի մասին, որ նույն ոստիկաններից վախենալու համար, որպեսզի ավելորդ խոսք չարտաբերեն, բայց ասելիքը տեղ հասցնեն մարդու։ Այ այսօրվա ասելիքը մնջախաղի որն է։ Գիտեք, ես մի հատ հետաքրքիր բան պատմեմ, հիշեցի ուղղակի, որ երբ որ տրթատ թագավորը գնում է Ներոնի մոտ հյուրընկալվելու, շատ լավ ընդունելուց հետո, երբ որ պիտի մեկնի Հայաստան, վերադառնա, ասում է, ես քեզ նվիրեցի այն, ինչ որ ես էի ուզում քեզ նվիրել, բայց կուզեմ, որ մի բան էլ դու ուզես, որ ես քեզ նվիրեմ, քո մեկնելուց առաջ, ասում է Ներոնը, և տրթատ թագավորը ասում է, գիտես ինչ, երեք մեր էս վերջին խնջույքի առիթով, մեկնելու առիթով խնջույք էր, մի արտիստ կար, ասում է, մի դերասան, միմ, ով որ ցույց էր տալիս ինչ-որ բաներ, ու ես ամբողջը հասկանում էի, ինքը առանց խոսելու խոսում էր, և ամեն ինչ բացատրում էր, դերասան, ես կուզեմ, որ դու իրեն տաս ինձ, ես տանեմ Հայաստան, ասում է, ինչու, գիտես ինչ, Հայաստանում շատ ժողովուրդներ են ապրում, բնականաբար այդ ժամ առաջի դարում, և շատ դեպքերում գալիս են ներկայացուցիչներ, ես ինչ-որ փորձում եմ գտնեմ մարդիկ, ովքեր դրանց լեզուն հասկանում եմ, ես այսպես բոլորին կհավաքեմ, իրենք ասեմ ինչ ցույց տա, ինքը ցույց կտա, բոլորը կհասկանան, և հարցը կլուծվի, այսպիսի հետաքրքիր մի միջադեպ կա մեր պատմության մեջ, ու գուցե և լեգենդ է, չգիտեմ, բայց գեղեցիկ է, այո, այսօրվա պահանջը մնջախաղի դերասանի, ինչպես ասացի, արդեն ժամանակակից պահանջն է առհասարակ ժամանակակից դերասանի, ինքը պիտի լինի ունիվերսալ, այսօրվա դերասանը պիտի շատ աշխատի, և ցավոք մենք չենք կարում հասնենք այդ աստիճանին ինչ-ինչ պատճառներով, բայց մինչև 6 ժամ պիտի աշխատի իր վրա ամեն օր, դա մի քիչ բարդ է իհարկե, մենք կարողանում ենք 2-3 ժամ ապահովել օրեկան, հա, երբեմն 4 ժամ, բայց մենք չենք կարողանում այ հասնել այդ լիարժեք վերջնական, դրա համար պիտի նպաստավոր պայմաններ լինեն, հույս ունեմ, որ շենքը լինելու պարագայում արդեն այդ խնդիրներից շատ-շատերը լուծված կլինեն, ու կարողանանք մենք լիարժեք զբաղվել և հաճույք ստանալ այդ աշխատանքից։ Հուսամ մեր հաջորդ հանդիպման այդ խնդիրը արդեն լուծված կլինի, մենք խոսենք բացառապես ստեղծագործական մասից ու տեխնիկական խնդիրները չեն լինի, ինչպես ասում են։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, պարոն Դադասյան։ Շնորհակալություն, ես էլ եմ շնորհակալ։ Իսկապես ֆանտաստիկ մի ժանր, երբ մեկ հոգին կարողանում է ոչ միայն ցույց տալ բան, որը գոյություն չունի, հա, այսպես այդ շարժումներով, այլ նաև մի հոգին խաղա մի քանի դեր, ես նույնիսկ այդպիսի ներկայացումներ եմ շատ հիշում, այնպես որ ֆանտաստիկ ժանր, հաջողություն ձեր ստեղծագործական գործունեության մեջ, ու նաև այսպես շենքի խնդիրը լուծվի, ինչպես ասում են։ Շնորհակալ եմ, միայն հիշեցնեմ, որ մեր հանդիսատեսին, իսկ մենք ունենք մեր հանդիսատեսը, և մեր հանդիսատեսը գիտի արդեն, որ ինքը մեր հասարակության սերուցքային հանդիսատեսն է, որտեղ մնջախաղի թատրոն եկող հանդիսատեսը իր տեսակով էլ տարբերվում է։ Ինքը գիտի ինչի համար է։ Այո, և տեղեկացնեմ, հիշեցնեմ, որ մենք ներկայացումներ ենք ցուցադրում ամեն 5-7-ի Պատանի հանդիսատեսի թատրոնի շենքում, ժամը 19:00-ին, ժամը 7-ին երեկոյան։ Շատ լավ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար, հարգելի ռադիոլսողներ, Թարմուղով հաղորդաշարն էիք լսում և դիտում լրատվական.am կայքում, ես Աթեն Միքայելյանն եմ, տաղավարում այսօր հյուրընկալել է Երևանի մնջախաղի պետական թատրոնի գեղարվեստական ղեկավար Ժիրայր Դադասյանին։ Այսքանը։